Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ճիշտ ասում սրբազանը, ստեղ ներկաներ, նախկիններ, անցյալներ, ապագաներ չկան։ Սա եռագույնի հաղթանակն է սևի ու սպիտակի դեմ։ Սա եկեղեցու հաղթանակն է փողոցի դեմ։ Սա հայ ժողովրդի հաղթանակն է ազգադավների խաչապիղծների դեմ, սա հայ ժողովրդի սրբազան պայքարն է պետականություն ունենալու և հանուն Հայաստանի Հանրապետության։ Եվ հիմա, սիրելի հայրենակիցներ, նաև ես հիմա գիտեմ, որ հայրերը արձագանքել են, ապշած հիացած են Բագրատ Սրբազանի ուժի կամքի, հատկապես են կադրերից հետո, որ տեսել են ոտքերը, ամբողջ հազիվ եք հայրում, դուրս եք եկե, հա, հոգնել են, հա, լիքը քաղաքացիներ ինձ գրում են, ասում են, հա, բայց, հա, էլ էսօր ինչ, ժողովուրդ ջան, ընդամենը մի քանի օր, և այս ռեժիմը գնալույա, իտեպ նաև դիմում եմ այս ռեժիմին, երկու օր առաջ Մայրամը կհիշեցնի Միլի Մեջլիսի կին պատգամավորի անունը, առաջարկեց Նիկոլ Փաշինյանին պաշտոնապես հրավիրելու Բաքու։ Ժողովուրդ, այո, կին պատգամավորը Միլի Մեջլիսի, հա, հիմա Մայրամը կգտնի կնոջ գժվում է, առաջարկում է Միլի Մեջլիսով տալ Ադրբեջանի ազգային հերոսի կոչում, և հիմա ժողովուրդ ջան, մի քանի օր ամնացել և միգուցե այս ռեժիմը իսկապես որոշի գնալ ընդունել ադրբեջանցի կին պատգամավորի հրավերը, նորմալ է, սիրում են, չկա, իսկապես Ադրբեջանում Նիկոլ Փաշինյանը նույնքան ազգային հերոս է, ինչքան հայ ուրեմը սպա կացնահարած Ռամիլ Սաֆարովը, հիմա միգուցե ավելի, որտեղ Ռամիլ Սաֆարովը մի հատ հայր կացնահարել, իսկ Նիկոլ Փաշինյանը մի ամբողջ Արցախ է մորթել և տվել Ալիևին, այնպես որ հիմա էլ հերթում Գեղարքունիքը և Տավուշնա։ Հիմա եկանք ամենակարևորին, ինչի մասին երեք խոսեց նաև Բագրատ Սրբազանը, խորթակցելով երկու ընդդիմադիր խմբակցությունների հետ այսօրվանից, կամ իրանք ավելի հստակ կասեն, ազգային ժողովում սկսելու է Նիկոլ Փաշինյանի պաշտոնանկության գործընթացը, բայց Նիկոլ Փաշինյանի պաշտոնական գործընթացի մեկնարկի համար անհրաժեշտ է, սկզբի մեկնարկի համար անհրաժեշտ է 36 պատգամավոր, 36 պատգամավոր ստորագրել, և արդեն ներկայացնեն քարտուղարություն։ Հիմա ես ուրեմն դիմում եմ, ուրեմն ընդդիմությունը դե յուրե ունի 36 պատգամավոր, բայց նրանցից մեկը պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Իշխան Զաքարյանը, հրաժարվում է, այո, դա նույն Իշխան Զաքարյանն է, որ ժողովրդից մանդատ է ստացել, գողացել Նիկոլի դեմ պայքարելու համար, հիմա ուրեմն հրաժարվում է ժողովուրդ Զաքարյան Իշխանը միանալ իմպիչմենտի ստորագրահավաքին։ Հիմա Իշխան Զաքարյան, դու գող եք, դու գողացել եք ցուցակով, որ ընդդիմությանը տրված ձայներ, այո, դու գող եք, առավել ևս շտաբի պետներ ինքը Իշա ինը պատակս է Նիկոլի, այսինքն Հայաստանը կործանելու, դու գող եք։ Եվ հիմա ես դիմում եմ Արթուր Վանեցյանին, պարոն Վանեցյան, ուրեմն այդ պերսոնաժը, Զաքարյան Իշխանը, ձեր քվոտայով է հայտնվել, պատիվ ունեմի առաջի եռյակում մի մարդ, ով այսօր ծառայում է Խաչատուր Սուքյասյանին և Նիկոլին և կատարում է Սուքյասյանի ուղղակի հրահանգները, ուրեմն պարտադրեք Իշխան Զաքարյանին միանալ հրաժարականի ստորագրահավաքին իմպիչմենտի կամ վայր դնել մանդատը, մեզ ուրեմն ենթարկեք հանրային փախարակման, նա գողացել է ժողովրդի մանդատը ընդդիմադիրի անվան տակ և տարել ծախել է Նիկոլին, ժողովուրդ, Իշխան Զաքարյանի մերձավորներ, ընկերներ, բարեկամներ, պահանջեք այդ մարդուց վայր դնել մանդատը կամ միանալ իմպիչմենտին։ Հիմա դիմում եմ, հիշում եք Նիկոլ Փաշինյանը ընդդիմադիր
ամբողջ օր ազգային ժողովի ամբիոնից կարդում էր Իշխան Զաքարյանի աստղաբաշխական միլիոնների ունեցվածքը, Իշխան Զաքարյանն ասում էր Սիսիանում փակեցին ճանապարհը, Սիսիանում փակեցին ապրենսյունեցիները, բրավո, հա, Իշխան Զաքարյանը ասում էր, դա իմը չի, ես գիտեմ, որ հայելու այս եթերը նայում են նաև Միացյալ Նահանգներում, ասում էր, դա իմը չի, դա Միացյալ Նահանգների հայ ապրող հայ մեծահարուստ Արա Բոյաջանինն է, դիմում եմ ձեզ, Արա Բոյաջան, ձեր տնվորին, որ էդ իբր ջրվեժի էդ միլիոնավոր դոլարների ասաբնյակը իբր Իրանը չի, ձերն է, ձեր տնվորին, ձեր տնվոր Իշխան Զաքարյանին, եթե դուք հայ եք, Արա Բոյաջան, եւ եթե իսկապես հայրենիքի համար ձեր սիրտը ցավում է, բռնեք ձեր տնվորի ականջից, դուր շպրտեք ձերից եւ պարտադրեք միանալ իմպիչմենտի գործընթացին, ինքը գողացել է ժողովրդի մանդատը, Իշխան Զաքարյանի հարազատներ, ուրեմն այն ջավախցի պատգամավորի անունը Շիրակ Թորոսյան, չես ամաչում լավ, դու քեզ համարում ես հայ առաքելական եկեղեցու հետևորդ, ամեն հանրապետականին դավաճանեցիր, թռար ջավախք, ջավախք ասելով, որ գնամ ԿՊ-ին միանամ, ջավախքն է ազատագրելու, հանրապետական ով էր ինքը տեղ տվեց բանը, ուրեմն սիրելի ջավախցիներ, պարտադրում եք, ճնշում եք ձեր անունից ԿՊ-յական դարձած հայերի կուրացողների շարքերը միացած Շիրակ Թորոսյանին, այո, նա միացել է, արդեն երկու սազիվա, երկու գումարման խորհրդարանա, միացել է Արցախ հանձնողներին, հայրենի կուրացողներին, ջավախքի անունից է նստացել մանդատը, իմ արժանապատիվ ջավախցիներ, բոլորը ճնշում եք, պարտադրում եք, դա ձեր մանդատն է, այո, նա չպտի մտնի ջավախք, եթե հենց հիմա չմիանա Նիկոլ Փաշինյանի իմպիչմենտի ստորագրահավաքին, երեք ուրեմն երթին եզդիական մեր ուրեմն դրոշը բարձրացրած Հայաստանի փրկության երթին միացել էին նաև մեր եղբայր եզդիները, սիրելի հայրենակիցներ, եզդի ժողովրդի իմ սիրելի ուրեմն հարազատներ, ուրեմն Ռուստամ Բաքոյանը մանդատ է ստացել որպես Եզդի համայնքի ներկայացուցիչ, ուրեմն պարտադրում եք, ես գիտեմ դուք ինչքան եք սիրում հայրենիքը, ես գիտեմ, ուրեմն դուք գիտեք, այո, ուրեմն քելո, ուրեմն Քարամ Սոլոյանին հիշում եք ինչ են արել, ոնց են գլխատել, ես Քարամի մոր աչքերին չէի կարողանում նայել, հանուն Քարամի պարտա, հանուն մեր Եզդի այն տղաների, այն հերոս տղաների, ովքեր զոհվեցին 44 օրյայում եւ ովքեր այսօր Սրբազանի կողքը կանգնած հայրենիք են պաշտպանում, պարտադրում եք Ռուստամ Բաքոյանին միանալ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի ստորագրահավաքին, նորից դիմում եմ ԿՊ-յական պատգամավորներին, նույնը Բրյուսովի անվան համալսարանի դռները փակել էին, բայց ուսանողական խորհուրդը միացավ ակցիային, Բագրատ Սրբազյանը կոչարեց ռեկտոր Դավիթ Գյուրջինյան, այս տականք է, այս, հա, չես ամաչում, մտավորական մարդ ես, ի՞նչ մտավորական, վաղը քո երեխաներն են թքելու քո երեսին, քո թոռներն են ասելու, որ ազգադավին սատարող պապ չենք ուզում ունենալ, ուրեմն սիրելի հայրենակիցներ, ջավախքում, ջավախքում, դա ձեր մանդատն է, դա Շիրակ Թորոսյանի մանդատը չի, ինքը մանդատը ստացել է ջավախքի անունից, պարտադրում եք Շիրակ Թորոսյանի կին երեխաներ, ձեր հայրը դավաճանների խմբի մեջ է, ձեր հայրը Արցախ հանձնողների խմբի մեջ է, մի ճանապարհ ունի ապաշխարելու, գնալ համբուրել, ծնկի գալ Սրբազանի առաջ, համբուրել ձերքը եւ միանալ Նիկոլի հրաժարականին, հարգարժան եզդիներ, Ռուստամ Բաքոյանը ձեր անունից այդ մանդատը ստացել, դա Հայաստանում եզդի համայնքի մանդատն է,
գնացեք, պարտադրեք նրան, նա պարտավորա միանալ, եւ նորից դիմում եմ Արթուր Վանեցյանին եւ Լոս Անջելեսում ապրող Արա Բոյաջանին, ստիպեք Իշխան Զաքարյանին, ով գողացելա ժողովրդի մանդատը անդիմադիրի անվան տակ եւ հիմա ծառայումա այս իշխանությանը, կամ մանդատը վայր դնել, նրանից հետո եկողը վստահ եմ կմիանա իմպիչմենտի գործընթացին, կամ ուրեմն ստիպել, որ նա կատարի ձեր հրահանգը, որովհետեւ դուք եք նրան բերել խորհրդարան։ Զաքարյան, Շիրակ, Թորոսյան եւ Ռուստամ Բաքոյան, բայց նաեւ պետք է հիմա ես դիմում եմ, այո, ուզում եի իրենց դիմել, հիմա դիմում եմ ԿՊ-ական բազմաթիվ պատգամավորներին։ Ես գիտեմ, որ ձեր մեջ բազմաթիվ մարդիկ կան, ովքեր դեռևս անդառնալիորեն կորած չեն։ Տիկին Թոմասյան, հիմա ուրեմն ուզում եմ նաև մի բան ասել, մեր Նիկոլիի ռեժիմը սարսափելի վախեցելա երեկվա հանրահավաքի թվից։ Նիկոլը հանձնարարել է ԱԱՑ-ին, ինչա հանձնարարել ԱԱՑ-ին, ասելա մի հատ հլը պարզի, այդ 100-110,000-ի հետևում ով ա կանգնած։ Նիկոլ, ոչ Կրեմլն ա կանգնած, ոչ արևմուտքն ա կանգնած, որտեղ Կրեմլն էլ արևմուտքն էլ 18-ին քո բերած ժողովրդի հետևում կանգնած էին, գթավ ԱԱՑ-ը, չի կարա գտնի, որովհետև այնտեղ կանգնած ա շարքային քաղաքացին, որի թիկունքում սրբազանն ա, որի թիկունքում խաչն ա, որի թիկունքում իր հայրենիքն ա։ Ուրեմն ժողովուրդ ջան, մի հատ ծիծաղելի բան էլ ասեմ, ուրեմն այս Նիկոլի պատգամավորները, մարսպետները մի հատ չատ ունեն հերախոսի մեջ, կոչվում ա Դուխով Նիկոլ, ինչ ա եղել, այո, Դուխով, չատի անունը Դուխով Նիկոլա, ուրեմն երեք, երբ որ այդ հոսքը տեսան, 100,000-ավոր մեր քաղաքացիների, Նազելի Բաղդասարյանը մամուլի խոսնակը այդ Դուխով Նիկոլ չատով գրչատում գրելա, պանիկայի չենք մատնվում, չենք խառնվում, բոլորս արագ մեր Facebook-յան, TikTok-յան, Instagram-յան էջերում տեղադրում ենք Նիկոլի նկարը, գրում ենք Նիկոլ Վարչապետ, ուզում ես Նիկոլի նկարը տեղադրի, ուզում ես Նիկոլի պապայի նկարը, պապու նկարը տեղադրեք, ուրեմն հա ժողովուրդ ջան, պանիկայի մեջ է ռեժիմը, Դուխով չատում, իրար դուխ են տալիս, ասում են չվախենակ, բայց ես արդեն ասեցի, ինձ ծանոթ բժիշկների անուններ չեմ տալի, պետք լինի կտամ, մտավորականների միջոցով բազմաթիվ բարձրաստիճան ԿՊ-ականներ պատրաստ են միանալ սրբազանի պայքարին, միացեք, ապաշխարեք, հենց հիմա միացեք, եւ նաեւ պատգամավորներ, դուք տարբերակ չունեք, հասկացեք, այս շարժումը կասեցնել հնարավոր չի, միևնույնն է, դուք գալու եք խորհրդարան եւ քվեարկելու եք Նիկոլ Փաշինյանի հրաժարականի համար, ինչքան շուտ դա անեք, այնքան դուք շատ ավելի արագ հնարավորություն կունենաք ձեր ձերքերի վրայից մաքրելու եւ ձեր ճակատի վրայից մաքրելու դավաճանության խարանը։ Եվ հիմա շարունակելով Տիկին Թովմասյանի միտքը, որովհետեւ այս ԿՊ-ական, ուրեմն այս կեղտոտ քարոզիչները ժամում 1000 ֆեյքի համար, ուրեմն $1000 վճարող ֆեյք բացելու եւ ամսական, ուրեմն օր ժամում 50 կոմենտ ֆեյք գրողների համար, լավ են արել, սա հանրապետությունն է պարալիզացվելու, ամեն ինչն է պարալիզացվելու, հիմա անընդհատ փորձում ա չէ, որ բանա ով ա գալու վարչապետ, ուրեմն քիչ առաջ շատ ռացիոնալ առաջարկ արեց արտաքին գործերի նախկին նախարար Վարդան Օսկանյանը, անցումային այս շրջանում շատ ճիշտ է, որ Հայաստանի հանրապետության վարչապետ լինի հենց ինքը Բակրատ արքեպիսկոպոս Սրբազանը, նենց որ ձեզ որ տարբեր անուններով վախեցնում են, սայա գալու, ես միանում եմ Վարդան Օսկանյանի առաջարկին եւ կարծում եմ ու պնդում եմ, որ այո, անցումային ժամանակաշրջանում, միչեվ կձևավորվի կառավարություն, նոր ընտրություններ,
ճիշտ կլինի, որ Հայաստանի Հանրապետությունը գլխավորի վարչապետի պաշտոնում հենց ինքը եւ այո, եկեղեցական բոլոր կանոնակարգերով, ինչպես ասաց Օսկանյանը, դրա լուծումները կան։ Հետո արդեն երկիրը կգնա արտահերթ խորհրդարանական ընտրությունների, բոլոր ԵՆԿՊ-ականները, այո, շրջապակվածա Բրյուսովա, ապրեք ուսանողներ ջան, բոլոր ԵՆԿՊ-ականները, ովքեր այս 1-2 օրերին, որտեղ ամեն ինչ վճռվելու է առաջիկա օրերին, կմիանան սրբազան այս շարժմանը, որի նպատակն է Երագույնը պիտի հաղթի եւ հաղթեց սև ու սպիտակին, եկեղեցին պիտի հաղթի փողոցին, բոլոր ԿՊ-ականները, համայնքապետեր, մարզպետներ, շարքային ԿՊ-ականներ, դուք եւս մեր հայրենակիցներն եք, դուք եւս, ձեզանից շատերը եւս պատանդ են Նիկոլական ռեժիմի, գնացեք համբուրեք խաչը, ասեք հանուն Հայաստանի փրկության եւ միացեք սրբազան այս պայքարին։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։